ձերո, պահի թող ձերո խփի, խփի ձերո, մի քիչ վերև պահերը, չէ, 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 հա, հանգիստ խփի, գանց, քրտնելու, այլ, այդ ենց խփի, հիմա տոտոշով, ապրես, այն միս տոտո, այն միս ոտո, ապրես, դե հիմա ձերո, մյուս ձերո, այդ ենց, մի հատ մի ձերո, մյուս ձերո, խփի, գանց, ցաված ձերը, հա, դե խավա, խփով, խփի, ոտիկով խփի, այն միս ոտիկով, այդ ենց, մի հատ էլ, ցածր արա, այո, կնգնի, ցածր արա, մյուս, այդ չէ, այն միսը, այդ այն, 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 այդ այն,